Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 6-ից 7-ը ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 67 դեպք։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 14 անձնական ունեցվածքի գողության 11, խարդախության 9, յուրացման կամ վատման 7, սպանության սպառնալիքի 4, ծեծի և պաշտոնական կեղծիքի կամ ամփոփության 3-ական, պետական հասարակական ունեցվածքի գողության, բնակարանային գողության, զենքինամթերքի արգելակման ու թմրամիջոցի հայտնաբերման 2-ական, սպանության, շորթման, ավտոմեքենա փախցնելու, գույքի դիտավորությամբ վնասման, պաշտոնական լիազորությունների չարաշահման, փաստաթուղթ կեղծելու, սեռական բնույթի բռնի գործողություններ կատարելու և սառը զենքի հայտնաբերման 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 2 անհետ կորած, 1 հետախուզվող կամավոր ներկայացել է 6-ը, գրանցվել է զենքինամթերքի կամավոր հանձման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու անձնական ունեցվածքի գողության և բնակարանային գողության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 22-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։